Անահազարային ընդդիմադիրները գիշերը հավաքեցին վրանները, որոնցով շուրջ 2 ամիս փակել էին Ֆրանսիայի հրապարակը և ձեր քաղաքական թիմին հերացնելու համար նոր մարտավարություն են մշակել։ Նախ, դուք ինչպես եք օրինակ գնահատում մեկ ձեր դեմ իրականացվող այս 2 ամսյա քաղաքական պրոցեսները։ Ես դրական բան եմ տեսնում այդ գործընթացների մեջ այն առումով, որ փաստորեն մեր ընդդիմադիր գործընկերները հետապնդելով նույն նպատակը, ինչ որ մենք, բայց մոտեցումների, այսպես կոչված տրամագծորեն կարելի ասել, հակառակ դիրքորոշումը բերեց այն իրավիճակին, որ ընդդիմադիր մեր գործընկերները թողնելով խորհրդարանի ամբիոնը դուրս եկան փողոց, որպեսզի ժողովրդին իրազեկեն այն անհանգստությունների մասին, որոնք իրենք ունեն։ Եվ բավականին տևական ժամանակ իրենք այդ գործընթացի մեջ էին։ Ես խորապես համոզված եմ, որ մեր ընտրողները, քաղաքացիները լավ իրազեկված էին և դրա անհրաժեշտությունը չկար։ Ուղղակի կարելի կլիներ 1-2 հանրահավաք կազմակերպել, որպեսզի տեսնել, թե այդ տեսակետը հանրության մեջ լայն աջակցություն ունի, թե չէ, որպեսզի հետագա քայլերը իրականացվեն դրա հիման վրա։ Դե այդպես չարվեց, տևական ժամանակ այդ գործընթացը գնաց և փաստորեն տեսնելով, որ չեն հասնում իրողությանը, որ իրենք ցանկանային, ասենք հասնենք մի քանափոխության մի կողմից, բայց մյուս կողմից էլ այդ ամենիչով հիմնավորվեց, որ իշխանության կուրսը ժողովրդի լայն շրջանակներում հավանություն է արժանացել, և սա ես դրական եմ համարում։ Եվ ես նաև ուզում եմ անկախ ամեն ինչից, ես մի քանի անգամ ես թեմայով զրուցել եմ, ասել եմ, որ այդ բազմությունը, հասարակությունը, որ հավաքվում է ընդդիմության կազմակերպած միջոցառումներում, մի քանի շերտից է բաղկացած, նույնիսկ չասեմ այս շերտերի մասին, որտեղ մի քանի անգամ ասել եմ, բայց ուզում եմ ասել հետևյալը, որ ի պատիվ ընդդիմադիր մեր որոշ գործընկերների սառնասիրտ մտածողության, ի պատիվ անունը չեմ տա, ի պատիվ իրավապահ մարմինների ճշգրիտ գործունեության և նաև իմ թիմակից գործընկերների հետևողական մոտեցման, մենք միասնաբար որպես ազգ, որպես ժողովուրդ նորից դուրս են գալիս այդ մի փոքրիկ, այսպես կոչված, կարելի ասել, ճգնաժամային իրավիճակից։ Պարոն Աղազարյան, բայց համամիտ եք, որ փողոցում լիներ ընդդիմություն, որը չունի, հա, չունենար բիծ իր քաղաքական գործունեության վրա, այս իշխանությունը անգամ 1 րոպե չէր շարունակի մնալ իշխանության ղեկին, հաշվի առնելով, թե ինչ ձեր ղեկավարման շրջանում ինչ էր տեղի ունեցել երկրում։ Ես իհարկե այդ համաձայն չեմ, որովհետև հասկանալի է, թե դուք ինչի նկատի ունեք, նաև այն հանգամանքը, որ պատերազմական իրողություններից հետո մենք արձանագրել ենք ցավալի, այսպես կոչված, իրողություններ, և այն թեզը, որ պարտված իշխանությունը, պարտված ղեկավարը պետք է հեռանա, ես դա համաձայն, ոչ թե համաձայն չեմ, ես դա համաձայն եմ ըստ էության, բայց փաստորեն իրավիճակը այնպիսին է, որ մենք չենք պարտվել, կամ պարտությունը միայն մեր մեղքով չի, և հետևաբար այդ թեզը այստեղ չի աշխատում, և հետևաբար, որ ասում եք, եթե փողոցում չլինեին այդ ուժեր, այլ լինեին ուժեր, որոնք առողջ ուժեր կլիներ, ապա այլ վիճակ, դե այդ առողջ ուժերը չեն ծնվել, դրա անհրաժեշտությունը չկա, հետևաբար, որ չեն ծնվել։ Իշխանությունն էլ չի նպաստում, որ այդ որակներով ընդդիմություն։ Դե հիմա վաղ չեմ ուսուցել, լրագրողները կասեն, որ իշխանությունը Իշխան Սաղաթելյանի, Ռոբեկ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի հետ միասին էս ամեն ինչը ծրագրավորել էին, որպեսզի այդ իրավիճակը ստեղծեն, դե դա դավադրությունների տեսությունից պետք է դուրս գանք, պետք է միշտ դատենք արդյունքով։ Ընդդիմադիր մեր գործընկերները անհանգստացած էին իշխանության կողմից վարվող քաղաքականությամբ, այդ անհանգստությամբ դուրս եկան ժողովրդին ներկայանալու և իրազեկելու, ժողովուրդը չանսաց, և հետևաբար դա նշանակում է, որ ժողովուրդը վստահում է իշխանության վարած քաղաքական կառավարությունը։ Վաղը չեմ ասում, որ այլ իրավիճակ կլինի, այլ քաղաքական ուժեր կգան, որոնք նոր օրակարգով հանդես գան, այժմ նա կխոսենք այդ մասին, եթե չխոսենք։ Մի կողմ թողնելով իշխանություն, ընդդիմություն, դիսկուրսը կամ գնահատականները միմյանց նկատմամբ, պետության առջև կան կարևորագույն այսպես գործընթացներ, ծառացած մարտահրավերներ, դրանց հետ կապված հանրությունը ինչի սպասի, որովհետև շատերը մտահոգված են, որ այս իշխանությունները կարող են գնալ նոր զիջումների։ Բնականաբար խոսքը գնում է Արցախի հարցի հետ կապված, և հետևաբար ես ասեմ կոնկրետ հետևյալը, որ իշխանությունների վարած քաղաքականության արդյունքում, որի հիմնական թեզը այն էր, որ
պետք է տարանջատվի հայ-ադրբեջանական հարաբերությունների հարցը Արցախի ժողովրդի մեր ժողովրդի միացվածի ինքնորոշման իրավունքի իրացման հարցից այդ խնդիրը հաջողությամբ լուծվում է եւ եթե հիշում եք Ալիևը անընդհատ վերջի ժամանակներից հայտարարում էր Ղարաբաղի հարցը լուծված է Ղարաբաղի հարցը լուծված է եւ այլն բայց փաստորեն մենք օրի ավելի ենք ականատես լինում իրողությունների որ միջազգային կազմակերպությունները միջազգային մեր գործընկերները ասում են որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հարցը պետք է քննության առարկա լինի ամենաքիչ է այս բաժանը Ինչպես չի ասում որ ինքնորոշման իրավունքի մշակութային ինքնորոշման մասին ասում եւ հենց սա է որ Արցախի կարգավիճակի նշաձող իջեցնելու ինքնորոշման մշակութային ինքնորոշման ոչ մեկը դիսի բան չի ասել ոնց չեն բոլորը իշխանության յուրաքանչյուր ներկայացուցիչ ասել է որ մենք պետք է անենք առավելագույնը Արցախի ժողովրդի մեր հայրենակիցների ինքնորոշման իրավունքը իրացնելու համար բայց դուք շարունակ եք ձեր ծրագրից ո՞նց մենք ասել հիմա որ ծրագրից եք չորը 1 տարի առաջ օգոստոսին դուք ներկայացրել եք կառավարությունը Խորհրդանը ներկայացրել կառավարության ծրագիր, որտեղ ֆիքսված էր, ամրագրված էր Արցախի ինքնորոշումը, իսկ հիմա դուք ասում եք իշխանականները, եկեք դա կարգավիճակը դնենք մի կողմ, քննարկենք Արցախում ապրող մեր հայրենակիցների անվտանգությունը, իրավունքների պահպանումը եւ միգուցե դրանից բխի կարգավիճակի հարցի անդրադառնալ։ Համաձայն չեմ ձեր հետ, կամ լավ չեմ պատկերացնում, որովհետեւ ծրագրում որ մեր գրված էր Արցախի ժողովրդի ինքնորոշման հարցը եւ այդ դա մեր ծրագրային դրույթն է որին մենք պետք է ձգտենք որպեսզի հասնենք եւ մենք մեր իշխանությունը գազնի թե ուրիշ իշխանություն գազնի դա ուրիշ հարց է բայց այն հանգամանքը որ դա դարել է այսօր միջազգային հանրության կողմից օրակարգային հարց մենք գիտենք արել ու անում ենք Հա, բայց հիմա ձեր իշխանության ներկայացուցիչները այդ նաև ամենաբարձր մակարդակով ԱԳՆ-ի եւ վարչապետի ասվում է եկեք նախ քննարկման առարկա դարձնենք իրավունքները, անվտանգությունը եւ հետո նոր կարող դրանից կարգավիճակի հարց բխի։ Սա շեղում չէ՞ կառավարության։ Բացարձակապես շեղում չի, որովհետեւ որպեսզի մենք կարողանանք հետեւողականորեն հասնել մեր նպատակին Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման իրացմանը, ապա պետք է Արցախի ժողովուրդը անվտանգ ապրի իր հայրենիքում։ Այդ թվում նաև Ադրբեջանի կազմում է պատրաստ քննարկել նրանց անվտանգությունը։ Արցախի ժողովուրդը, մեր հայրենակիցները 92 թվականին հայտարարել են իրենց անկախության մասին։ Դուք կպատասխանեք ուղիղ հարցին, այս իշխանությունները պատրաստ են արցախցիների անվտանգության հարցը քննարկել, այդ թվում նաև Ադրբեջանի կազմում։ Մենք առանց Արցախի ժողովրդի, առանց Արցախի ժողովրդի կողմից ընտրված օրինական իշխանությունների ոչ մի նմանատիպ հարցի հետ կապված ինքնուրույն լուծում չեն կայացնի, չեն կարող։ Խորհրդարան Արցախի խորհրդարանը հենց նաև այդպիսի հայտարարություն է ընդունել Արամ Ավազարյան կարգավիճակի նշաձողի իջեցնելու մասին եւ ըստ էության Հայաստանի իշխանությունների մեղադրել է որ Արցախի կարգավիճակի իջեցնելու նշաձողը անընդունելի է։ Դուք հիմա ասում եք որ չեք լսել նման հայտարարություն։ Արցախի իշխանությունը իրավունք ունի, այո, ներողություն, ներողություն, հազար ներողություն, Հայաստանի իշխանությունը չի կարող նշաձողի իջեցման հետ կապված որևէ որոշում կայացնել, որովհետև սա Հայաստանի իշխանությունի իրավազորությունից դուրս է։ Բայց Փաշինյանը այստեղ է խոսում։ Փաշինյանը խորհրդարանում ախր այդպես չի ասել, ներողություն։ Ասել է բառացի մեջ բերեմ, ասել է Արցախի կարգավիճակի հարցը այլևս նպատակ չէ, այլ միջոց հասնելու ժողովրդի անվտանգությանը։ Հա, բայց ի՞նչ լավ բան կա դա։ Բայց հիմա ներողություն։ Ներողություն, ինչ ուրիշ հարցեր։ Դուք ասեց, դուք ասում եք, որ կարգավիճակի իջեցման մասին չեք խոսում, դուք հարցնում եք։ Միջազգային հանրությունը չի պարտադրել Հայաստանի Հանրապետությանը, որպեսզի իջեցնի կարգավիճակի հարցը։ Միջազգային հանրությունը առաջարկել է։ Եվ մենք ինչ ենք պատասխանում։ Եվ դա տարբեր բաներ առաջարկել է Հայաստանին, հաշվի առնելով Հայաստանի եւ Արցախի օրգանական կապը։ Այդ առաջարկությունը, եւ այդ առաջարկությունը մենք պետք է քննարկենք, քննարկելի դարձնենք Արցախի իշխանությունների հետ, ոչ կարող մենք ինքնուրույնպեսի որոշում կայացնել։ Միջազգային հանրությանը չի պատասխանվել, կողմենք թե դեմ նշաձողի իջեցմանը։ Եթե այդ մանրամասները ես չեմ տիրապետում, ես անձամբ օրինակի համար, եթե ես լինեմ իրավաստու նմանատիպ հարցադրումներ անելու, ես միջազգային հանրությանը կասեմ, ենթադրենք, ապա ասեք, թե ինչ ենք ստանում։ Օրինակի համար, եթե ես, եթե չէ, մի րոպե։ Այն դեք հատավ հիմա բանը, գիտեք շատ դուրս հարց է, մի տավելորդ բար չասենք, էլի դարձնենք բանը, թեմա դարձնենք։ Բայց բանը հախտիրը հետեւյալն է, որ միջազգային հանրությունը, երբ որ այդ ձևի մեկ այդ հարցով Արցախի բանը հայնագիտության իշխանության հետ մտնենք ինչ-որ խորհրդակցությունների մեջ, ապա մենք պետք է իմանանք, թե այդ ինչ հնշանակում, իսկ մենք չգիտենք ինչ հնշանակում դա։ Կարգավիճակի իջեցման հարցը ինչ հնշանակում։
Այսօր Արցախի ժողովուրդը հայտարարել է, այսօր չէ, արդեն տևական ժամանակ հայտարարել է անկախության մասին եւ դա դա է այսօր քննարկման առարկան։ Ինչու՞ ճանաչման հարց չի վերվում քաղաքարան։ Այդ հարցը, բանը, այդ հարցը շատ նոր հարց է եւ շատ լավ պատասխանը տվել Սերժ Սարգսյանը։ Տեղյակ եք անկասկած այդ հարցի պատասխանը Սերժ Սարգսյանի, որ ճանաչել Արցախի Հանրապետության անկախությունը նշանակում է առաջին պատերազմ հայտարարել Ադրբեջանին, երկրորդ փակել բոլոր բանակցային դռները։ Միանշանակորեն կիսվում է տեսակետը։ Մերժված Սերժ Սարգսյանը հիմա ինչու է դուք քիշում։ Եթե ինչ չի անշանակում մերժված Սերժ Սարգսյան, երբ որ դուք նոր ինչ մերժված եք, նոր կետից բանակցություն եք, անձամբ ես նույն տեսակետին եմ։ Դուք Սերժ Սարգսյանի տեսակետին։ Այդ հարցում նույն տեսակետին եմ։ Իհարկե, միանշանակ տեսակետին եմ։ Երբ որ դու գնում ես բանակցությունների, ասում ես, ես եկել եմ ձեր հետ բանակ, պարոն, ասենք Բայդեն, Միշել, չգիտեմ ինչ, Միկել Մյուս, եկել ենք բանակցությունների հետ, Մակրոն, եկել ենք բանակցությունների Ալիևի հետ, ինչ-որ հարցեր ենք ուզում լուծել, բայց մենք ասում ենք, մենք ճանաչում ենք Արցախի անկախությունը, դեք ասում ենք, հելոք նախը ճանաչե, բայց եթե դու գարես ես կարմիր գծով, էլ ինչ բանակցություն, հենց այդ բանակցությունների հնարավորությունը պետք է բանալի ստեղծվի, որպեսզի կարողանաս այդ հարցերը լուծես։